միշտ որոշումը մեկինը պիտի լինի, քնարիք չեմ հավատում, որ ասում են, երբ ասում են, մենք որոշեցինք, որ մենք իրար չենք հասկանում եւ մենք բաժանվեցինք։ Հավատում ես այդպես բաժանումներին։ Չէ։ Մեկը էլի որոշում ընդունել է, մյուսը ենթարկվել է դրան։ Իհարկե։ Իսկ դու որոշում ընդունողն ես, թե ենթարկվողը։ Դա նաեւ հարաբերություններ։ Որոշում ընդունողն եմ եղել հիմնականում։ Հետո ինչ որ պահի փոշմանել եմ կայացրածս որոշումների համար, հետո սկսել եմ կտրուկ որոշումներ չընդունել, որը եւս սխալ էր ու ավելի սխալ էր։ Պետք չէր այդքան կտրուկ։ Ամեն ինչ պետք է անել բալանսավորված։ Շատ բալանսավորված։ Այդ հանդիպումները, բաժանումները իմ երևի թե հասարակությանը ծանոթ թերևս ամենացավոտ կողմն են, որովհետև քավլիցի թող դա լինի ամենացավոտ կետը մարդկանց եւ ամենացավոտ բաները թող հանդիպումների եւ բաժանումների մեջ ամփոփվեն, շատ ավելի մեծ կորուստներ են լինում, ժամանակը ցույց տվեց կյանքում։